հետո ոչինչ չի ներքին զարմանա, բայց արդենս որ այն ավելի ուժեղ դերերը դեսա։ Դե ի՞նչ դրամատրություն ունեմ ձեր պատրաստի շարունակել, պատրաստ են շարունակել։ Երեխես, շարունակեք ներկայացնեմ Մարտակի համար։ Եվ այսպես միացանք մենք էլ մրցաշարերին, քանի որ արդեն սկսվում է հաջորդ մրցաշարը, հաջորդ մենամարտը։ Այո, Կապույտ անկյունից են սկսում։ Ահա, Կարմիր անկյուն։ Հրանտ, խնդրեմ ներկայացնես։ Այո, Լուկա Գոգոբերիշվիլի։ Վրաստանը ներկայացնող մարզիկ, 71 կիլոգրամ քաշային կարգ, 1.67 հասակ, 10 մենամարտ, 7 հաղթանակ, 3 պարտություն։ 7 հաղթանակ, 10 մենամարտից դա նշանակում է մեծամասնությունը հաղթել է։ Այո, վստահ, շատ համառ, վստահ երիտասարդ, շատ ողջունել են, Կարմիր անկյունն է ներկայացնում։ Ես կսպասեմ իմ գործընկերը ներկայացնի ու միանամ նրան։ Այո, այո, Դալմիջը լեփլեցուն ձայներով, Նարեկ Աբովյան, Աբոյան ներկայացնում է Հայաստանի Հանրապետություն, 71 կիլոգրամ, 1.80 հասակ, 10 մենամարտ, 1 պարտություն։ Փորձը ավելի շատ է ցույց տալի նրան, քանի որ 10 մենամարտից ընդամենը 1 պարտություն։ Հաստը մենք կներեք մենամար, կասը հաղթանակ, մեկ պարտություն։ Այո, ներկայասնում եմ լիո ակումբը, լիոնե սերցը ակումբը, ճիշտը նա հայ է, բայց Մոսկվայի բնարդին չէ ստվում է, եվ եկել է ստեղ զունդրա համար, հրցաշարան հանամարդելու համար։ Եվ այսպես, կամեկի, հա, այո, կամեկ ձևաչափով են մենամարտելու, ասենք թե ինչ կլինի։ Ահա ռեֆերին նրանց հրավիրեց կենտրոն, երկու մարզիկներն էլ երևում է որ լավ պատրաստվել են այս մրցաշարին, վստահ նայում են միած աչքերի եւ տեսնենք թե ինչպեսի մենամարտ կգնա այսօր։ 3 ռաունդ 3 րոպե Վրաստանի մարզիկները կողքից հուշում են Լուկա, վրացել են, չգիտեմ, բայց հասկացան որ ասես պետքա մենամարտ ասեն։ Գնաց հետախուզությունը նրանց մեջ, սոք իշտ չիշտ պակ մարտական դիրք են ընդունել երկուսն են, լոգի կարվածներով, ջեպ հարվածով, Վրաստանի ներկայացուցիչը ջեպ հարվածներով փորձեց մոտիկանը, բայց հայ մարզիկը լավ պաշտպանում է ամենից։ Այո, երեք դերևս փոխանակվում են հարվածներով։ Հրանտ, եկ փորձենք մտածենք ով կհաղթի։ Իմ կարծիքով վրացի մարզիկը ավելի պատրաստ է, հա, ոչ թե ես ինչ-որ մեկի կողմից եմ, այլ իմ կարծիքով նա ավելի, այո, հարված բաց թողեց մեր հայ մարզիկը,
ես մտածում եմ վրացին դուք, իսկ դու ինչ ասես։ Ասենք, ինչպես նախորդ մենամարտերից ականատես եղանք, շատ անսպասելի անակնկալներ կարող են լինել, եւ անգամ մեկ բաց թողած հարվածը կարող է ցանկի բերել մարտին։ Ես մտածում եմ վրացին հաղթելու, չգիտեմ ինչի։ Հրանտը չի ուզում ասելով կհաղթի, բայց իմ կարծիքով վրացին հաղթելու, մեղավոր չէ, հաղթացու։ 8 տարի եմ ես եմ ասել։ Այո, այո, հայ մարզիկը Կյոկոշինի հնարք կատարեց, եթե չգիտեմ, ես ծանոթ եմ Կյոկոշինին, սա կոչվում է Կրուգավոյի հարված, լուսեր են ասել, ցատկով հարվածում են, բայց ամեկում կարծեմ կարելի չէ այս հարվածը։ Այո, կարելի է։ Ճիշտ է, նա անկապ, բայց հարվածը դիպուկ է, եթե ձեռքը տեղում չլիներ, փակ չլիներ ծնոտը, ինձ թվում է վրացի մարզիկը կնկներ եւ ես կպարտվեի հրատի։ Ինձ թվում է հակառակորդի համար էլ անսպասելի հարված է շատ։ Այո, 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 փորձում են հայ մարզիկին ոգևորել, բայց վրացի մարզիկը կարծես գիտի, որ դիմացը դեռ 2 ռաունդ կա եւ չի փորձում ամբողջ ուժերը կորցնել այս ռաունդում, դրա համար կարելի է ընդհանրապես հետևել նրանց շարժին։ Այ հայ մարզիկին պետք է 10 վարկյան առաջին ռաունդի ավարտին։ Ահա հուշում են, որ մնաց 10 վարկյան։ Այո, գոլ, գոլ, առաջին ռաունդի ավարտ։ Գոլ։ Ֆերին։ Ստացեց, որ չի կարելի չլսել, իսկ հիմա ներկայացնեմ մեր հովանավորներին եւ շնորհակալություն հայտնեմ նրանց։ Ստեպեջի։ Մեր հովանավորներն են Ամիրը, Ամիրտուր, ունե Ամիստուր, Լիբետի, Լեդիզոն սպորտային ակոն, Քաստինգ Փաուեր, Վիբետ, գլխավոր հովանավորը, Վիբետ ընկերություն, իսկ այս ամենին չէ հերացարկում է Լա Լիգա սպորտային խոշոր հեռուստաընկերության եթերում, Իսպանիայում ուղիղ եթերով նայում են մեզ հարգելիներս։ Եվ այսպես մարզիկները վերադառնում են ռինգի կենտրոն։ Այո։ Եվ ազդարարվում է երկրորդ ռաունդի սկիզբ։ Այո, վրացի։ Երյակ կոմբինացիա է կատարում։ Նորից նույնը, մեկ միավոր վաստակեց իմ կարծիքով եւ երյակ հարվածից հայ մարզիկը կարծես ուզում է մենակ նոկաուտի համար է աշխատում։ Որ ուշադիր լինեք, Վարդան Մնացականյանը այնպես է կազմակերպել, որ նույնիսկ ձեռնոցները, պաշտպանիչ ձեռնոցները այն գույնի են հակել, որ գույնի կանգնում են իրենք, որ հանդիսատեսի համար հասկանալի լինի։ Այո, ցնցող հարվածներ բաց թողեց մեր հայ մարզիկը, բայց դիմացը դեռ կա ժամանակ։ Տեսնեք, թե ինչպես է։ Հայ մարզիկը արդեն կարծես սկսել է գրոհել, ավելի լավ հարված բաց թողեց վրացին։ Ես նա սկսեի հասկանալ, որ հարվածը եւս բաց թողեց ծնոտին։ Այո, հայ մարզիկը բաց թողեց։ Հայ մարզիկը չէ, վրացի մարզիկը բաց թողեց ոտքի հարվածը։ Ըստ իմ հավասար մենամարտ է գնում։ Բայց դեռ պետք է խնայել ուժերը, որովհետեւ արջևում կա նաեւ երրորդ ռաունդ։ Համաձայնը վրակ ոգևորում են նրանց հանդիսատեսը,
եք գեղեցիկ հարված։ Շատ դիպուկ։ Կարծում եմ վրացի մարզիկը արդեն բավականին հոգնել է։ Դեպ մենամարտերի ընթացքում շատ մեծ դեր է խաղում մարզիկի դիմադրողականությունը։ Արդեն մենամարտերի վերջում երևում է, թե ով է ավելի մեծ ուշադրություն դարձել մարզումների ընթացքում դրան։ Բայց պաշտպանված էր իմ կարծիքով վրացին, ուղղակի ոտքը ձեռնոցին կպավ, լավ ձայնն է ահա տասվարկյան հուշում է մեր գործընկերը գոմ և իսակ ծուցադրեք մեզ դանդաղ կրկրա պատկերները կլրեք ահա տեսնում ենք բաց թողնված հարվածները կրկնա պատկերում տեսնում ենք գորը ինչպես աջ հարված ես ծնոտին քո նկատած հարվածների դեմ դրան ոքի մեկ ուղում նարեկն է մենամարտում այո Գոր թե Նարեկ։ Նարեկ։ Ահա կներեք, Նարեկ։ Նարեկ Աբոյան, կներեք հազար անգամ։ Այո, գորում է Նարեկ։ Երրորդ ռաունդ, որոշիչ ռաունդ։ Այո, շատ լուրջ մենամարտ է լինում, որովհետև միավորները այդքան են իմ կարծիքով երկուսն էլ հավասար մենամարտն են, այս ռաունդը կորոշի նրանց լայ մարզիկն են լավ մենամարտան։ Որոշիչ ռաունդ։ Վրացի մարզիկը բավականին հաճախ փորձում է մոտենալ և փաթաթվել հայ մարզիկին, որովհետև չի կարողանում դիմակայել հայ մարզիկի տեմպին և այդ միջոցով փորձում է ինչ-որ կերպ կասեցնել նրա գրողները։ Սա նաև հոգնածության նշան է կարծում եմ։ Այո, հրա, դուք գնաց։ Եվս հարվածները բաց թողում հիմա վրացի մարզիկը։ Արդեն նկարում են մեզ, ուզում ենք չենք կարող կտրվել այս պահերից։ Շատ հանգիստ է մեր հայ մարզիկը, վրացի մարզիկը, տեսնենք թե ինչ իմ կարծիքով շատ հավասար մենամարտ է գնացել երկու ռաունդ։ Օ՜օ, այո, Նարեկ Աբոյան լավ աջ հարված թողեց Լուգա Բոգոբերիշվիլի ծնոտին, բայց տեսնենք ինչ կլինի։ Կարծում եմ արդեն հետևողներն էլ տեսնում են, որ բավականին հոգնել է, դա զգացվում է նույնիսկ նրա կատարած հարվածների ուժից, որոնց մեջ համարյա թե ուժ չկա։ Այո, շատ գեղեցիկ ոտքով հարված։ Աբոյան և Լուգա Բոգոբերշվիլի Նենց կուզեի հասկանայի ինչ են ասում ազդամությամբ շատ լավ են մենամարտում երկուսն են, Նարեկն էլ չի հանձնվում, Լուգա Բոգոբերշվիլի 10 վարկյան ինչ երրորդ և որոշիչ մենամարտի ավարտը։ Ինչ ես կարծում, ով է հաղթել։
Երջով ամենավերջում գեղեցիկ հարվածիկով գոլի հետ հավասար։ Այո, կարծես ռեֆերին, այո, այս գործընկերը միացավ ընդեղ ձեզ հետ են Էրիկ Օհանյան և Նարեկ Բաբոյան։ Հրանտ գներեք, ձեզ հետ են Հրանտ Քոթանջյան և Էրիկ Օհանյան։ Տեսնենք թե կրկնապատկերը հիմա սպասենք մրցավարների որոշմանը։ Այստե ցույց կտան հեսա, այո, ինչ են կարծում, օօ, լավ հարված, լավ հարված, բայց վայր են կամի հարվածը կրկնապատկերներում, ահա մեր գործընկերը փորձում է զբաղեցնել դահլիճը, մինչ դատավորները կորոշեն, թե ով է հաղթող։ Իրավիճան, լավաց իրավիճան, հարգելներս, միկ սվատ մրցաշարին մինչև 73-ի նորան թաշերի տարգին մնարդում, հաղթով է ճանաչվում, նույնիսկ հակառակորդը դեմ չի, քանի որ ինքներ են տեսել, ես պարտվեցի քեզ։ Կարծում եմ Էրիկ, հիմա հասկացա թե ինչու ես չէի համաձայնում քեզ հետ ամենասկզբում։